Կարկար գետի գլխավոր հանգույցի կառուցման շնորհիվ ավելի քան 2000 հեկտար հողատարածք ոռոգովի կդառնա։ Ջրային տնտեսություն փակ բաժնետիրական ընկերության տնօրեն Գյորգի Հայրյանն ասում է, որ ծրագիրը թանկարժեք է, բայց անհրաժեշտ։ Այսօր նախագահի կողմից հանձնարարական արդեն, որ աշխատանքները ավարտեն տարվա նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին։ Ընդհանուր առմամբ ծրագրի արժեքը կազմի մոտ 3 միլիարդ դրամ։ Այս ծրագրի արդյունքում 2000 հեկտարից ավելի հողեր կդառնան, որ գյուղմշակության հողեր կդառնան ոռոգելի։ Նոր ջրագիծը ոռոգովի կդարձնի Խնապատի և Խրամորթի բարելահողերի մեծ մասը։ Խնապատի համայնքի ղեկավարը մեծ հույսեր է կապում ծրագրի հետ։ Սամվել Շահրամանյանն ասում է, որ եթե համայնքի վարելահողերը ջրովի դառնան, երիտասարդները գյուղում մնալու հեռանկար կտեսնեն։ 500 հեկտար հող կա ներքևի մեր հարթավայրին։ Այսօր երիտասարդները պատրաստ են։ Ջերմոցային տնտեսությունը հիմնեն դեր, այգիներ հիմնեն։ Ժողովուրդը արդեն երիտասարդները հասկացել են, որ այդ ծորենից գարուց եկամուտ չկա։ Սաղորը ջրի կռիվա։ Ընդհանրապես մեզ ոռոգման ջուր չունենք, ոչ գյուղի տարածքում, ոչ ներքևի մասում։ Երեք նախագահ Հարությունյանն Ասկերանի շրջան կատարած այցի ընթացքում ծանոթացել է Կարկար գետի գլխավոր հունի կառուցման շինաշխատանքներին։ Նա հավաստիացրել է, որ պետությունը հետևողական է լինելու ծրագրի իրագործման հարցում։ Սա տարածքը ոռոգման տակ կլինեն կանոնավոր ոռոգման, ինչու՞ էս ինչու կա ժամանակավոր լուծում ու պլան, բարձր գոտում սխալավերջնական տեղը ընտրալ չէ, միտեղ բասեին են կառուցել, սա էս տարածքը ոռոգման տակ կանոնական։ Շրջան կատարած այցի ընթացքում նախագահը նաև հանդիպումներ է ունեցել Խնապատ և Խրամորթ համայնքների բնակիչների հետ։ Քննարկումների առանցքում անվտանգային խնդիրներն են։ Մենք այլ ընտրանք ունենք, ոչ մենք շարունակելու ենք մեր պայքարը անկախության համար, մենք երբևէ համակերպվելու չենք Ադրբեջանի գազում լինելու, դա բացառում է, անկախության օրակարգը մնալու է, դա երկար process է։ Անդրադառնալով ենթակառուցվածքներին վերաբերող ծրագրերին Արայիկ Հարությունյանը նշել է, որ ընթացիկ տարում կասֆալտապատվի դեպի Խրամորթ տանող ճանապարհը, կշարունակվեն ներհամայնքային ճանապարհների ասֆալտապատման աշխատանքները, իսկ բարձրացված բոլոր խնդիրներին կտրվեն պատշաճ լուծումներ։ Յուլիա Վանյան, Արցախ լրատվական։